Այս պահի դրությամբ կան 11 բնակարաններ, որոնք փաստացի բնակարաններ են կայքից դուրս, կան երկու խոստացված բնակարաններ, որոնք դեռ խոստացված են ու որոնց մասով հստակ չեն կարող ասել կլինեն բնակարաններ, գումարի տեսքով փոխանցումը կլինի, թե ինչպիսի տեսքով։ Եվ ունենք 26,000 ֆունտ ստերլինգ կայքում crowdfunder, դրանից բացի հաշիվներին գոյացած գումարները, ընդհանուր թիվը, այն ինչ որ կան հաշվեհամարների տարբեր միջոցներից ու փոխանցումներից գոյացած, 11,087,415 դրամ են կազմում։ Այս թիվը բնականաբար դեռ կարծում եմ պիտի որ աճի, քանի որ այս պահի դրությամբ դեռ դրամահավաքը ավարտված չէ, դեռ լինելու է ամսի 19-ի աճուրդ վաճառքը, որտեղ արդեն բոլորդ էլ գիտեք, որ բավականին հանրահայտ մարդկանցից տրամադրված լոտեր կան, որոնցից կարծում եմ պիտի որ բավականին էլի մեծ գումարներ գոյանան, և ինչպես նաև ամսի 20-ին Երևանում կայանալիք Երևանը Գյումրի կողքին է խորագրով մեծ համերգը։ Ի սկզբանե բնակարաններ տարբեր մարտիկ են խոստացել, խոստումներ եղել են ինչպես Ամերիկա բնակ մի աղջիկա կողմից, այնպես էլ տարբեր падգամավորների։ Բոլորս էլ գիտենք, որ Գյումրիում 13 ընտանիք չեն, որոնք ապրում են տնակներում ու ծայրահեղված պայմաններում, ուստի բնակարանների քանակը բնականաբար կավելանան այս հավաքված գումարներով։ Բնակարանները վաճառելու իրավունք չի լինելու, այո, պայմանագրում նշվելու են այդ բոլոր կետերը, որոնք որ կարող են որոշակի ռիսկայնություն առաջացնել հենց այդ բնակարանների տիրապետման հետ, քանի որ բոլորս էլ հասկանում ենք, հա, ինչ ռիսկեր է իրենից պարունակում այս գործարքը, ուստի պայմանագրերում, որոնք ընկնվելու են այն մարդկանց հետ, ում որ կհատկացվի բնակարանները, բոլոր ռիսկերը հաշվի են առնված ու բոլոր ռիսկերը կետ առ կետ նշվելու են, որպեսզի հետագա տհաճ միջադեպերից խուսափենք։ Հայտարարվել է, որ շահառուներին ընտրելու պրոցեսին կարող է մասնակցել ցանկացածը, բնականաբար այցեր են լինելու այդ տնակներ, հա, այցեր են լինելու այդ մարդկանց կեցության վայրեր, այսպես ասենք, ու նայելու ենք, կարծում եմ ըստ ծանրության, հա, ով ավելի, այսպես, ամենածայրահեղ, ամենից ամենա։ Ամսի 20-ին ժամը 5-ից սկսելու է համերգ դրամահավաք Հյուսիսային Պողոտայի այդ շատրվանների հարակից տարածքում, համերգը կրելու է նույն խորագիրը, ինչ որ նախորդ դրամահավաքը, Երևանի Գյումրիի կողքին է, ու համերգին այս պահին մասնակցելու են շուրջ 30 արտիստներ, որ մի քանի արտիստից դեռ սպասում ենք պատասխանի կապված իրենց շրջագայությունների հետ, ամեն դեպքում այս պահին մասնակցելու են այս պահի դրությամբ Սոնա Ռուբենյանը, Ալինա Կիրակոսյան, Արմեն Հովանիսյան, Վլադ Պողոսյան, Ռուզաննա Անդրեասյան, Լիլիթ Կարապետյան, Օլգա Այվազյան, Արմինե Գրիգորյան, Աննա Խաչատրյան, Նարեկ Գրիգորյան, Իրինա Հարությունյան, Նարեկ Մակարյան, Գոհար Հովանիսյան, Ռուբեն Սասունցի, Գրիգոր Կոկչյան, Զարա Մակարյան, ջազ երգչուհի, Գագիկ Համբարձումյան, Սամվել Գրիգորյան, Էրիկ Մակարյան, Սոնա Շահգելդյան, Միլեն Շոբալետ, Ռեինկարնացիան շուրջ 30-ից 40 րոպե ծրագրով, Հասմիկ Կարապետյան, Մհերը, Նորալիքի, Սոնա Սարգսյանը, Մոսկվայի Սոնան, այսպես ասեմ, որ ավելի պատկերացնեք, Մաշա Մնջոյանը, Արսեն Սաֆարյանը և Քրիստինե Պեպելյանը։